Քիչանց հազար ու մի հարցի տաղավար դուրս կգա այսօրվա հերոսը, որտեղ նրան հազար ու մի հարց կուղեն երեխաները, բայց մինչ նրան կհրավիրեմ ներս, մի քանի հարցի նա կպատասխանի հենց հիմա։ Երբ ստացաք այսօր այստեղ գալու առաջարկը, ինչ մտածեցիք առաջինը։ Որ թեժ է լինելու, հետաքրքիր զրույց է լինելու ու անկեղծ ամենակարևորը։ Իսկ ինչու են երեխաները ցանկացել տեսնել հենց ձեզ։ Այդ պետք է պարզեմ հենց երեխաների հետ։ Ասում են, որ երեխաներին միշտ պետք է ասել ճշմարտությունը, քանի որ նրանք, ինչպես և մեր չորկոթանի բարեկամները, միշտ զգում են, թե երբ են իրենց ստում։ Իսկ դուք պատրաստ եք ասել նրանց միայն ճշմարտությունը և ոչինչ ճշմարտությունից բացի։ Կփորձեմ անկեղծ լինել, իհարկե։ Դուք խոստանում եք լինել լիովին անկեղծ։ Կփորձեմ, այո։ Հրաշալի է։ Չգիտեմ, գիտեք թե ոչ, բայց ձեր խոստումը այս պահին լսեցի և արձանագրեցի ոչ միայն ես, այլև տաղավարում գտնվող մոտ 100 երեխա, նաև մի քանի 100,000 հեռուստադիտող։ Եվ տիեզերքը։ Շատ լավ, այս փոքր արձուպատասխանը ընդունեք որպես թեթև նախավարժանք այն ամենի, ինչ ձեզ հետ տեղի կունենա արդեն մի քանի վայրկյան անց, իսկ ձեզ սպասում են հարցեր, շատ հարցեր, որոնց կհաջորդեն էլի հարցեր ու հետո նոր հարցեր, կարճ ասած, եթերում հազար ու մի հարցն է, բարի գալուստ հարցերի աշխարհ։ Եվ այսպես, այսօր հազար ու մի հարցի հյուրն է դերասան, հումորիստ, սցենարիստ, պրոդյուսեր Մարկ, ով իր հումորի և նմանակման ասպարեզում իր գործընկերներից մի քանի գլուխ բարձր է ոչ միայն շնորհիվ իր տաղանդի ու աշխատասիրության, այլև բարձր, շատ բարձր հասակին։ Դիմավորեք Մկրտիչ Արզումանյան կամ ուղղակի մեր սիրելի Մկա։ Հարմար տեղավորվեք, ինչպես տեսնում եք, երեխաները շատ ոգևորված են, ինչ կուզեք, սուրճ, թեյ, իսկ գուցե Գյումրվա քյալա։ Բուբորով սկսեցինք, որ թեթև ընթաց կունեն այսօրվա հարց ու պատասխանը ու քանի որ արդեն այստեղ եք ու էլ հետ դարձի ճանապարհ չկա, հիմա ես ձեզ կծանոթացնեմ մեր հաղորդման մի քանի պարտադիր պայմանի հետ։ Շատ ու շատ հարցեր են հնչելու այժմ։ Դուք պետք է պատասխանեք բոլորին, միայն մեկ անգամ, կարող եք հրաժարվել պատասխանել մեկ հարցի։ Հիշեք, դուք ունեք միայն մեկ հարցից հրաժարվելու իրավունք։ Հարցերին պատասխանելու ընթացքում փորձեք մտապահել հարցերը, քանի որ հաղորդման վերջում պետք է ընտրեք լավագույն հարցը և այդ հարցի հեղինակին տակ ձեր անակնկալ նվերը։ Եվ մեր վերջին պայմանը, այս պահին դուք ունեք ուղիղ 1 րոպե ժամանակ պատմելու ձեր մասին։ Պատմեք մեզ այն, ինչ դուք ցանկանում եք, որ երեխաները ձեր մասին իմանան։ Մնացածը, այսպես թե այնպես, ուզեք թե չուզեք, իմանալու ենք հարց ու պատասխանի միջոցով։ Պատրաստ եք։ Այո։ Ժամանակը գնաց։ Ես Մկրտիչ Արզումանյանն եմ, ոչ մի բան չի փոխվել, ամնազգան ըստ նույնն է, կարող ենք շատ այդպես անմիջական, կարող եք ասել Մկո, ես մենակ ուրախ կլինեմ այդ պաստի համար, ինչ եմ նախընտրում անել ազատ ժամանակ ու առհասարակ շատ սիրում եմ կարդալ, որը խորհուրդ եմ տալիս բոլորիդ, այսօր այդ մասին շատ եմ ուզում, որ խոսենք, որովհետև դա շատ կարևոր է, ու նաև սիրում եմ գեղեցիկ երաժշտություն, ճաշակով երաժշտություն, սիրում եմ երգել, պլաններում կան անկեղծ ասած երգի ուղղությունը զարգացնելու, ստեղծագործական առումով ասում, այնպես որ մոտ ապագայում շատ հնարավոր է, որ նաև հետաքրքիր երգեր փորձեմ մատուցել բոլորին։ Մկրտիչ, տեսեք, թե հետաքրքրությունից կլորացած քանի զույգ աչք է այս պահին ուղված ձեզ։ Չէի ուզի հիմա ձեր տեղում հայտնվել, բայց դե հազար ու մի հարց է կուտակվել։ Երեխաներ, ես լռում եմ խոսելու իրավունքը փոխանցելով ձեզ։ Հարցրեք, հետաքրքրվեք, պրպտեք, նա խոսք է տվել ասելու ամեն ինչ, ու որ ամենակարևորը լինելու է անկեղծ մինչև վերջ։ Առաջին հարցը, գնացինք։ Կուզեի իմանալ, երբ է դերասան Մկրտիչ Արզումանյանը բարձրացել առաջին անգամ բեմ։ Շատ վաղուց էր, 1995 թվականին Գյումրու դրամատիկական թատրոնի
բեմում առաջին անգամ մենք փորձեցինք ցուցադրել մեր հումորային մի հատված ունենք մտածած, որը որ մեր քաղաքի Գյումրի քաղաքի ինչ որ միջոցառում էր եւ պետք է մենք ներկայացնենք մեր բուհի կողմից այդպես մի քանիսը դուրս եկան բեմ եւ երկեր հումորային, որը ի դեպ գրել էր հայրս, հայրս շատ սուր հումոր ունի ու փորձեց մեզ փոխանցել այդ, մենք փորձեցինք այդպես ստանալ այդ ամենը, շատ լավ ստացվեց, այնուհետև մենք արդեն որոշեցինք շատ լուրջ զբաղվել, որովհետև բոլորից դուր եկավ Կավենի այդ շարժումը, սկսեց մեզ մոտ արդեն զարգանալ ու արդեն հետս հետե տարբեր խաղերի մասնակցելով բավական հասանք այս օրին։ Շնորհակալություն բովանդակալից պատասխանի համար։ Իսկ դուք ինչ կխնդրեք ոսկե ձկնիկից։ Ոսկե ձկնիկից խաղաղություն ամենակարևորը։ Ասեք, դուք ձեր կերտած կերպարներով եւ դերերով ապահովում եք ամբողջ ժողովրդի ծիծաղն ու բարձր դրամատրությունը։ Իսկ ով կամ ինչն է ապահովում ձեր բարձր դրամատրությունն ու ծիծաղը։ Փորձում ես, ձգտում ես ավելի շատ ապահովել քեզ համար այնպիսի մի միջավայր, որտեղ դու կստեղծագործես հանգիստ ու մաքսիմալ օգուտ կտաս այդպես, օրինակ ցանկացած նկարահանման խմբում շատ լավ է, երբ որ այդ ամբողջ խումբը ընկերական ու նախ սիրում է իր աշխատանքը եւ տեսնում ես, երբ որ սրտացավ մարդիկ են հավաքված, սիրում են իրենց աշխատանքը, արդեն կո մոտեցումն էլ է այդպես լինում։ Օրինակ կան նախագծեր, որտեղ որ այդքան էլ այդպես չի ստացվում, բայց օրինակ վերջին նախագծերը, որը որ ես մասնակցել եմ, շատ լավ մարդիկ են հավաքվել ու շատ լավ հումորով, նույնիսկ իրենք էլ են օգնում, այսինքն միջավայրը շատ կարևոր է, որովհետև երբ որ դու դրական ինչ-որ բաներ ես փորձում հաղորդել կամ մատուցել հանդիսատեսին, դրա համար պետք է քո դրամատրությունը բարձր լինի, այսինքն դու քեզ պետք է ապահովես ամեն ինչ անել, որ անես, որ այդ մաքսիմալ այդ ամենը ստացվի, թե չի ստացվի։ Ուղղակի հենց այնպես ինչ-որ հետաքրքիր ուրախ բաներ հորինել չես կարող։ Շնորհակալ եմ։ Ասեք, պարոն Արզումանյան, ձեր կարծիքով դուք շատ թերություններ ունեք։ Թերություններ բոլորը ունեն, կարծում եմ ես էլ շատ-շատ թերություններ ունեմ, այո։ Իսկ ձեր ամենամեծ թերությունը ո՞րն է։ Կարծում եմ ամենամեծ թերությունը դա չափազանց մտածել սրտացավ լինելը, երևի թե երբ պետք չէ նույնիսկ այդ աստիճանի սրտացավ լինել, բայց ինձ դա շատ է խանգարում ռեալ կողմնորոշվելու, արդյոք այդ պահին պետք է այդպես վարվել, թե չէ, ու ես օրինակ այդ ամենից շատ եմ դժվել կյանքում։ Շնորհակալություն։ Չաչա դու Ես Մելիքսեցյան Կարինան եմ, 11 տարեկան։ Դուք հարցանիքներ վարում եք։ Ու ինչքանով, չէ՞։ Հաջորդ հարցը։ Չէ, չեմ անցկացնում, ունեմ լավ ընկերներ, մասնագետներ, ովքեր այդ գործը անում են։ Ես այդ դաշտում ինձ չեմ գտնում, չեմ տեսնում։ Լավ չեմ անում այդ աշխատանքը, այսպես ասեմ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Միլենան եմ, 15 տարեկան։ Չեք ուզում մտնել քաղաքականություն։ Ոչ։ Նա։ Բացարձակապես։ Չէ, ես իմ աշխատանքը ոչինչ հետ չեմ փոխի։ Առհասարակ ստեղծագործ մարդու համար իր աշխատանքը օդ ու ջուր է, ու մեկ էլ հաց։ Չէ, կարծում եմ, որ դա լրիվ ուրիշ այլ դաշտ է, որտեղ որ ես երբեք ինձ չեմ տեսել ու չեմ տեսնի։ Իսկ եթե մտնեի քաղաքականություն, ինչը կփոխեիք։ Դե միշտ էլ աշխատելու տեղ կա, իսկ մեր երկիրը ցավոք շատ-շատ ունի եւ փոխելու եւ աշխատելու ոլորտ չկա, որտեղ ինչ-որ մի բան ավելացնելու կամ փոխելու կարիք չլինի։ Այնպես որ
շատ մեծ կապ ունի, թե ինչ ոլորտում կլինեի ես, ու ըստ դրա արդեն դե ցանկացած յուրաքանչյուր խնդիր կաշխատեի կարգավորել, եթե իհարկե ինձ դա հաջողվեր, բայց ամեն դեպքում դա իմը չէ, ես շատ եմ սիրում իմ աշխատանքը ու ապրում եմ դրանով։ Պարոն Արզումանյան, դուք նշեցիք, որ կարդալ շատ եք սիրում ու բոլորիս խորհուրդ եք տալի կարդալ։ Այ օրինակ դուք կարդում եք Աստվածաշունչ, ու որ հերոսին եք ամենաշատը սիրում Աստվածաշունչից։ Կարդացել եմ Աստվածաշունչ, հիմա կարդում եմ Նարեկ ավելի շատ Աստվածաշունչ, եւ եթե չէ, վաղուց չեմ կարդացել, հիմա Նարեկ եմ կարդում հաճախ, հնարավորինս աշխատում եմ ամեն օր ընթերցել, որովհետև յուրահատուկ ինչ-որ հանգստություն է գալիս ու փոխանցում գրքից, աշխատում եմ չկտրվել, ամենասիրված կերպարը բնականաբար Հիսուսի կերպարն է, կատարյալ, այդպես ասեմ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Միլենան եմ, 12 տարեկան։ Ես արդեն 7 տարի է ինձ զբաղվում եմ դաշնամուրով։ Իսկ դուք ինչ-որ երաժշտական գործիքի տիրապետում եք։ Ոչ, ջութակ եմ գնացել երկար տարիներ, ջութակ էի նվագում, բայց ցավոք կիսատ թողեցի, որովհետև դա այսպես է, եթե սիրով չես անում, այսինքն քո ուզելով չես անում, շատ բարդ է, մանավանդ ջութակը։ Զուգահեռ դաշնամուրի էլ էի գնում, բայց այդ ամենը հետո սովորեցի ձայնային մեթոդներով անել, ասենք տարբեր երաժշտական գործիքների այդպես ձայները հանել, կարելի ասել ոչ պրոֆեսիոնալ մակարդակի, բայց նմանեցնում եմ որոշ բաներ, օրինակ փողայիններից տրամբոն, մոտավորապես այդպես, հիմա ֆորմայի մեջ չեմ, բայց հաջորդ հանդիպման ժամանակ մի գեղեցիկ կատարում ձեզ կնվիրեմ։ Շնորհակալություն։ Երբ դուք մեր տարիքին էիք, ձեր հասակից բարձրիթավորվում էիք։ Այո, ահավոր շատ, շատ մեծ բարձույթներ ունեի, ես ասեմ, ես նույնիսկ չէի պատկերացնում, ինչպես կարելի է բեմ բարձրանալ ու բեմով մի քանի քայլ անել, դա ինձ համար շատ հեռու ինչ-որ մի բան էր, անլուծելի խնդիր էր, ու երբ որ, դե առհասարակ հա, ես շատ եմ, օրինակ մեկը ենթադրենք ինձ, որ ասեր, ո՞, ես ինչ բոյով ես, ես Գյումրիում էի այն ժամանակ ապրում, ո՞, ինչ բոյով ես, բան, ես երկու շաբաթ այնպիսի մի վիճակներում կարող է այդպես լինել, բայց ինչի ասես, բան, ես այն ժամանակ նիհար էի, բայց բոյով մի քիչ ուրիշ տեսք ունեի, ես ահավոր այդ ամեն ինչը շատ ծանր էի տանում, հետո հասկացա, որ պետք է ինքս հաղթահարեմ, ոչ ոք ինձ չի օգնի, որովհետև հարազատներից կողքից այդ խորհուրդները, այդպես որ չէ, դա առավելություն է, իրականում դա առավելություն է, բոյով լինելը իհարկե առավելություն է, ճիշտ է։ Ու ես ինքս հետս հետ է, այդպես իմ վրա աշխատելով, փոխեցի ինձ ու հլը տեսեք ինչ տղա եմ դարձել։ Շնորհակալություն։ Ընտրեմ։ Հաջորդ։ Ողջույն, Տիգրան Ոպյան, 15 տարեկան։ Եղել է ձեր կյանքում մի պահ, որ հիասթափվեք ձեր ընտրած մասնագիտությունից։ Չէ, չի եղել, ցանկացած անհաջողությունը ինձ համար, նույնիսկ եթե այդ պահին ինչ-որ շատ վատ եմ տարել, ծանր եմ տարել, բայց հետո հաջորդ օրը հասկացել եմ, որ դա հենց այնպես տեղի չի ունենում կամ տեղի չի ունեցել, դրանից պետք է հետևություններ, ցանկացած բան ինչ-որ կատարում է կյանքում, հենց այնպես տեղի չի ունենում, դա ինչ-որ մի բանի համար է կատարվում, նույնիսկ վատ, դու դրանից պետք է հետևություններ անես ու դառնաս ավելի ուժեղ, եթե թուլացար, եթե ուսահատվեցիր, նախ քեզ կխանգարես, հետո հարցին լուծում չես տա, պարզապես կպարփակվես քո մեջ, կփոքրանաս, կդառնաս բզեզ, կթռնաս, կգնաս, դրա համար ցանկացած նույնիսկ անհաջողությունը պետք է սովորեք հաղթահարել, բարդ բան է, բայց
հավատացեք, դա ամենաճիշտն է, մանավանդ երբ որ կյանքը մի քիչ, ասենք, դժվարություններով լի է, շուրջ բոլորդ այդքան էլ ինչ-որ դրական բաներ հաճախ տեղի չեն ունենում, դու պետք է քեզ ամեն ինչ անես, փորձես այդ իմպուլսները քեզ հաղորդել, այդ էներգետիկաները քեզ համար ապահովել, որ կարողանաս աշխատել, ստեղծագործել, ընտանիքիդ համար պիտանի լինել, երկրիդ համար պիտանի լինել։ Պես, շնորհակալություն։ Աֆա, եթե դուք հնարավություն ունենայիք մեկ բան փոխել աշխարհում, ինչ կփոխեիք։ Ված չար մարդկանց կուղարկեի հերու, շատ հերու, հեն քար շպրտող բաներ են եղել միջնադարում, թե ավելի շուտ երևի, հավաքեի բոլորին հետը ու թռնեին հերու, որ չխանգարեին նորմալ մարդկանց աշխատել, ապրել ու խաղաղ գոյատևել, այդպես։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան, ինչքան եք ազմել ձեր առաջին աշխատավարձը և ինչպես եք այն ծախսել։ Առաջին աշխատավարձը, դա եղել է շատ փոքր տարիքում, շատ լավ հարցեր, ես էլ նույնց։ Ուրեմն, ընկերներով խաղում էինք Բաքում, մի տղամարդ եկավ, ասաց, երեխ եք, ուզում եք, փող աշխատեք, ասաց ինք, հա, ասացեք եք, գնացինք, մեծ ձմերուկներով լի ավտո է միատ կանգնած, ասաց, օգնեք ես մեքենայից տեղափոխենք ձմերուկները այստեղ, սկսեցինք անել, ինչո՞։ Այդ առաջին աշխատավարձը անեց բոլորիս ինչ-որ 3 ռուբլի, այն ժամանակ ռուբլիով էր, 3 ռուբլի բաժանեց այդ մարդը, որովհետև շատ մեծ մեքենա էր էլի, բայց մենք արդեն նույնիսկ չկարողացանք այդ գումարը վերցնել։ Ուստի գնացինք, բնականաբար հարազատները շատ ջղայնացան, այլս մայրս, ինչ գործ ունես, ինչ ես գնացել, ինչ փող բան, բա որ տանային ձեզ օճառ սարքեին։ Այդպես առաջինը դա եղել, եթե կարելի է դա աշխատավարձ, հա, դա աշխատավարձ չէ, աշխատավարձ չէ, հսա։ Ես Մարդ Հրոսյան եմ, 11 տարեկան, ինչու են Հայկոյին ասում Կարգին Հայկո, իսկ ձեզ Հայկո Մկոյի Մկո։ Չգիտեմ, անկեղծ ասած, չգիտեմ, տարբեր են ասում, այդպես է, Կարգինի Մկոյել են ասում, Հայկո Մկոյի Մկոյել են ասում, բայց ես Մկո Հայկոն եմ, էլի, եղել այդ ժամանակ, տարբեր ձևերով են, տարբեր կերպ են դիմում, վերջ, նորակալություն, խնդրեմ։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան, խի եք դուք Հայկ Մարությանի հետ վիճվել։ Տարաձայնություններ են եղել, այդպես աշխատանքի հետ կապված, բայց վերջում, այսպես ասեմ, ընկերությունը հաղթեց, այդ ամեն ինչը ավելի ուժեղ էր, այդ կապը տարիների, քան որոշ տարաձայնություններ, ամենայն դեպս շատ ուրախ եմ, որ այդպես տեղի ունեցավ ու մեծ հաջողություններ եմ մաղթում, որովհետև ինքը իրականում շատ ծանր աշխատանք է հիմա կատարում, ինչու տեղի ունեցավ, դե մարդիկ մեծանում են, տարբեր կարծիքներ են ունենում, նույնիսկ եթե տեղի չունենալ, նման բան շատ տարօրինակ կլիներ ու այդպես չի լինում կյանքում, եթե տարբեր, եթե մարդիկ են, ովքեր իրենցից ինչ-որ բան են ներկայացնում, ուժեղ են, ստեղծագործող են, իրար նման մարդ գոյություն չունի, դե բնականաբար ինչ-որ կյանքի մի հատվածում պետք է տարաձայնություններ լինեն, որովհետև տեղի ունեցավ, ժամանակավոր բնույթ կրեց, բայց ուրախությունից դա այդ ամեն ինչը հարթվել է։ Մկրտիչ Արզումանյան, ես ձեզ շատ եմ սիրում և ուզում եմ այսօր ձեզ գրկել։ Խնդրեմ։ Հոլիվուդյան աստղերից, ում ետ կցանկանայիք նկարահանվել։ Էնտոնի Հոպկինս։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Փոքր ժամանակ Բաքում, ֆուտբոլ խաղալիս, ձեզ կանգնացրել են դարպասապահ բարձր բոյ ունենալու համար։ Դարպասապահ հաճախ եմ եղել Բաքում ֆուտբոլ
խաղալու ժամանակ, բայց շատ հետաքրքիր բան տեղ ունեցավ, դեր շատ էի սիրում ֆուտբոլը, հիմա էլ եմ սիրում, բայց այն ժամանակ փոքր տարիքում ահավոր շատ էի սիրում։ Ու այնպես եղավ, որ որոշեցինք, որ ես պետք է գնամ ֆուտբոլի, ու գնացինք, այդպես թիմը խաղում էր, այդ տղաները իմ տարիքի վազում էին դաշտում, ու մարզիչը ասեց, խնդրեմ, մտի դաշտ, այդ 90 րոպեի ընթացքում մեկ անգամ գնդակը ինձ նույնիսկ չկպավ, էլի։ Մարզիչը ասաց, տղա ջան, դու ֆուտբոլի հետ ընդհանրապես կապ չունես, դրանից հետո ես որոշեցի, որ պետք է գնամ բասկետբոլի, բայց հաճախ եմ կանգնել, այո, դարպասապա։ Դա ինձ մոտ ավելի լավ էր ստացվում, քան խաղաց։ Ուզենայիք Երևան քաղաքի աջորդ քաղաքապետը դուք լինեիք, եթե այո, ինչ կփոխեիք մեր քաղաքում։ Չէի ուզենա։ Իսկ ինչ կփոխեիք մեր քաղաքում։ Սկզբից պետք է ուզենայի, հետո նոր փող։ Չէ, իրականում փոխելու շատ բաներ կան, բայց այնքան մեծ են խնդիրները, որ դա միանգամից փոխելը անհնարին է, դա ինչ-որ փուլերով հաղթահարվող թեմաներ են, որին պետք է այդպես նպատակաուղված գնալ, բայց ես ինձ չեմ տեսնում այդ պաշտոնում կամ այլ պաշտոններում, ես ինձ եւ լավ չեմ զգում, եւ չեմ կարողանա դա անել լավ, ես իմ աշխատանքի մեջ եմ, ինձ ես մաքսիմալ փորձում եմ իմ աշխատանքով այն ինչ որ պետք է փոխանցեմ, ուրիշ ոլորտներում այդպես դա իմը չէ, մանավան քաղաքականության այդպես հետ կապված առնչվող ոլորտները։ Դու ասա, Մկրտիչ Արզումանյան, դուք այս պահին ինչ գիրք եք կարդում։ Այս պահին կարդում եմ պոեմ Նիեբելունգների մասին, այդպես հին գրվածք է, դա շատ Միջնադարյան։ Կարդում եմ Ֆաուստը, ու զուգահեռ կարդում եմ մի քանի թատերական պիեսներ, այդտեղ արդեն մասնագիտական։ Էմիլիա Աբակյան, 14 տարեկան։ Ձեր կյանքում եղել է դեպք, որ հրաժարվեք դերից, քանի որ մտածել եք, որ չեք կարող կերտել այդ կերպարը, եւ եթե այո, ապա որն է այն։ Այո, ոչ թե չեմ կարող կերտել, դա իմը չի եղել։ Հրաժարվել եմ մի քանի անգամ, առաջինը սցենարը լիարժեք չլինելու պատճառով, չեմ հավանել պարզապես նյութը, իմ մեջով չկարողացա անցկացնեմ, այսպես ասեմ, որովհետև բնականաբար ինչ-ինչ պատճառներով կազմակերպիչներին մի գուցե շատ լավ կլինի ենթադրենք, եթե ինչ-որ մի տեղ մասնակցեմ իրենց նախագծերում, բայց երբ որ դու քեզ չես տեսնում հենց այնպես մասնակցել ու այդ ամենը անել ինչ-որ աշխատավարձի համար, ես համաձայն չեմ, այդ մոտեցումը չունեմ, այսինքն եթե նյութը չհավանեցի, պարզապես հրաժարվում եմ, ներողություն եմ խնդրում, ասում եմ, որ հաստատ ավելի ճիշտ կլինի, եթե ես չմասնակցեմ կամ մասնակցեմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Բարև ձեզ, ես Աման եմ, ձեր որդին իր ցանկությամբ է զբաղվում դերասանությամբ, թե ձեր պարտադրանքով։ Չէ, պարտադրել էր բացարձակապես, երբեք իմ երեխաներին չեմ պարտադրում, նրանք ընտրում են, ընտրել են իրենց նախընտրելի ճանապարհները, ալիքը շատ է սիրում այս մասնագիտությունը, բայց շատ եմ իր հետ զրուցել ու ասել, որ դրա համար պետք է գերաշխատասեր լինել, անընդհատ պետք է կարդալ, ցանկացած տարիք ունի իր այդպես պահանջները, դու յուրաքանչյուր տարիքում պետք է կարողանաս սովորել, պետք է քեզ համոզես, սովորես, նորից նստես, կարդաս, կապ չունի, դու 70 տարեկանում ես, նույնիսկ պետք է ինչ-որ, եթե աշխատանքդ այդպես է, այսինքն չես գնում թոշակի, շարունակում ես, տվյալ դեպքում ես ասենք, եթե հաջողվի այդ տարիքում լինեմ, ես պետք է այդ տարիքի հարմարվեմ, այսինքն ես պետք է այնպիսի բաներ ուսումնասիրեմ, որ այդ 70 տարեկանում լինեմ հետաքրքիր ձեզ համար, դրա համար պետք է անընդհատ ուսումնասիրել ու սովորել։ Շնորհակալություն։ Խնդրեմ։
Բարձր պարոն Արզումանյան, ես Ալեքսն եմ, 14 տարեկան, դուք լավ հայր եք։ Իդեալական ոչինչ չես կարողանել, բնականաբար կուզենաս շատ ավելի ժամանակ տրամադրել երեխաներիդ, անցկացնել իրենց հետ ավելի երկար ժամանակ, բայց աշխատանքի բերումով ես հաճախ երկրում չեմ լինում, կամ ասենք երեխաներիս ծննդյան օրերի բացակայում եմ, որովհետև այդ պահին նկարահանում ենք կատարում, որը որ հաջորդ օրվա եթերի ինչ-որ մի մասն է, չգիտեմ, այդ հարցը ես չեմ, դժվարանում եմ պատասխանել, աշխատում եմ այնպես անել, որ երեխաներս համենայն դեպս իմ պակասը կարիքը չզգան կամ քիչ զգան, հասցնում եմ ավելի շատ այդ հոգատարությունը փոխանցել, բայց թե ինչքանով է ստացում, այդ երևի թե իրենք պետք է պատասխանեն, ավելի ճիշտ կլինի։ Խնդրեմ։ Բարև ձեզ, ես Արմենն եմ, ումից եք ժառանգել ձեր հումորի զգացումը և արդյոք նա փոխանցվել է ձեր երեխաներին։ Հորից եմ ժառանգել, նույնիսկ այս գործում այդքան երկար տարիներ, այսպես ասեմ, այդ դաշտում կռիվ տալով, միևնույն է, այսօր էլ կարող եմ ասել, որ չեմ կարող գերազանցել նրան այդ առումով, որովհետև շատ ուժեղ հումոր ունի հայրս, ու դա փաստում են ոչ միայն ես, այլ իր ընկերները, այդպես հորից եմ ժառանգել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, այո։ Կարող եք թվարկել ձեր ամենասիրելի 3 դերերը, որ խաղացել եք ձեր ամբողջ կարիերայի ընթացքում։ Առաջինը Հյուսիսային պողոտայի բանտարկյալը ներկայացման ժամանակ Ռոբի կերպարն է, շատ հետաքրքիր, իմ առաջին թատերական փորձն է առհասարակ այդ կերպարով հանդես գալը, շատ եմ սիրում, հուսամ մոտ ապագայում կրկին կսկսենք խաղալ, այդ կերպարը բավականին բարդ է խաղալը, նույնիսկ այսպես ասեմ, շատ բարձր թող չհնչի, կյանքի գնով այդպես, որովհետև ընթացքում շատ բաներ են տեղի ունենում այդ մարդու հետ, հոգեկան տարբեր շեղումներ, երբեմն նա պարզապես ծիծաղելի է, երբեմն շատ լուրջ է իր մոտ ամեն ինչ, մի խոսքով շատ խորքային այդպես դեր է, որը որ խաղալու համար շատ երկար ժամանակ պետք է փորձես ու փորձես հասկանալ այդ մարդու ներքին աշխարհը, շատ ուրախ եմ, որ այդ ճանապարհը անցանք լավ ընկերների հետ, երկրորդ կերպարը ֆիլմերից ուզում եմ հիշել, երևի ցոլակ կարպիչն է, ցոլակ կարպիչը պարզապես հիմա այլ կերպ կանեի ամեն ինչ, ցոլակ կարպիչը ինքը մի քիչ ավելի շատ էմոցիոնալ է, բայց այդ պահին պետք չէ այդքան էմոցիոնալ լինել, նույնիսկ որ հիմա նայում եմ, ասում լավ, ինչի եմ ես կադրում հիմա, ես դա բարև եմ, ասում բարձր նոտաների մեջ եմ ինչ-որ խոսում, կարելի է այդ ամեն ինչը մի քիչ, բայց դեն ժամանակ մտածել ենք, որ այդպես ճիշտ է, այդպես ենք մատուցել, բայց տարիների փորձը հիմա որ նայում եմ, ասում դե լավ, թե հիմա, բայց սիրում եմ այդ կերպարը, հիմա որ լիներ շատ այլ կերպ կմատուցեի, ու ինքը շատ ինչով եմ սիրում, որ անկեղծ կերպար է, բարի կերպար է, երրորդը Ադիկ, առաջին երկար խաղացած առաջին դերը կարող եմ ասել, որ ես երկար ուսումնասիրել եմ ու այդ սեզոնների ընթացքում ձևափոխվել ու այլ Ադիկ դարձավ, չէ փաստորեն, որ հիմա սերիալը նայում եք, սկզբից ինչ-որ ուրիշ է շարժումները, խոսակցականը նույնիսկ, բայց հետո ինքը ինչ-որ մուտացիայի ենթարկվեց, բայց լավ մուտացիայի, ու իր ուրախությունից դարձավ մի այնպիսի կերպար, որ որոշ մարդիկ կարծում էին, որ կյանքում էլ ես երևի այդպես, որ այնքան էր արդեն ինձ համար հարազատ դարձել, որ երևի թե տպավորություն էր, որ կյանքում էլ ես այդպես դու ինչ-որ, բայց լավ էր էլի, այդ ինչ-որ այդ վտանգները շրջանցեցի, որ առհասարակ շատերին թվում է, թե դու այդպես էլ ապրում ես կյանքում, ինչպես որ խաղում ես, կան դերասաններ, որոնք իմ միջայլոց այդպես են, որ
ինչ որ կրիմինալ սերիալում են հանդես գալիս, հետո իրենց թվում է, թե իրենք այդ կյանքի, այդ կյանքով ապրող մարդիկ են, բայց դերասանը պետք է կարողանա դուրս գալ և մուտք գործել կերպար, դա շատ կարևոր է, ու մնալ մարդ, մնալ իր սեփական եսը չվնասելով կարողանա դա անել։ Բայց դա տարբեր դպրոցներ կան, դերասանական, որտեղ որ մարդիկ, օրինակ, շատ դեպքեր կան, որտեղ հոգեկան շեղումներ են ստանում, այնքան են այդ ամենի մեջ մտնում, դա արդեն դա լուրջ կինոների, այդ շատ լուրջ դերեր, երբ որ, օրինակ, Հոլիվուդում ամիսներով, տարիներով ապրում են, ասենք, ինչ-որ այդ ամենը ու բնականաբար դա ազդում է իրենց, հոգեկան իրենց ներաշխարի վրա, փոխվում են մարդիկ ու երկար ժամանակ հետո բուժվում են, շատ հայտնի դերասաններ այդ ճանապարհը անցել են, այդքան սիրում են մարդիկ իրենց աշխատանքը։ Խնդրեմ, ասեք։ Շեքսպիրյան հերոսներից ինչ-որ մեկին կուզեիք դերական ձևել։ Լիր արքա, կարդացել ես։ Ես չեմ կարողանում Շեքսպիր կարդալ։ Դա իմ երազանքն է, խաղալ այդ դերը։ Շնորհակալություն։ Շեքսպիր շատ եմ կարդում, շատ եմ կարդացել ու դեռ պետք է կարդամ, նույնիսկ նպատակ կա բեմադրել, որը շատ բարդ է այսօր, որովհետև շատ բաներ պետք է այսօրվան համապատասխանեցնենք, բայց կարծում եմ, որ դա շատ կարևոր է ու շատ անհրաժեշտ է, պարզապես պետք է անպայման Շեքսպիր մատուցենք, այո, բայց դերերից Լիր արքան իմ ամենասիրելի դերն է։ Ընտրեմ։ Իմ հարցը հետևյալն է, եթե դուք ընտրվեիք Երևանի քաղաքապետ, Հայկ Մարությանին ձեզ մոտ գործիք ընդունեիք և եթե հապա, ինչ պաշտոն։ Եթե ցանկություն ունենար, իհարկե կընդունեի։ Ինչ պաշտոն, ինչ-որ մասնագետ պետք է լինի, ցանկացած ընկերական, այսպես ինչ-որ շփումից ելնելով պաշտոն զբաղեցնելը կարծում եմ շատ սխալ է, պետք է առաջնորդվել տվյալ անձնավորության, առհասարակ ինչ-որ համապատասխանում է, ինչ-որ մասնագիտություն ունի, թե չէ, ինչքան էլ սիրես, հարգես այդ մարդուն, դու չես կարող վստահել մի այնպիսի ոլորտ, որտեղ նա պարզապես մասնագետ չէ։ Եթե ինչ-որ ցանկություն ունենար, հաստատ ինչ-որ մի բան կորոշեինք, որ պիտանի այդ աշխատանքը պիտանի լիներ մեր քաղաքին, այո, իհարկե, ասեմ, այնքան ոլորտներ կան, այնքան խնդիրներ ունի մեր քաղաքը, և մշակութային, և այդպես կազմակերպչական հարցերի հետ կապված շատ, շատ բաներ կա անելու քաղաքում, որ հաստատ ինչ-որ մի բան կգտնեինք անելու։ Այդպես շնորհակալություն հարցի համար։ Խնդրեմ։ Բարև ձեզ, ես Արամն եմ Հակոբյան, 11 տարեկան։ Խնդրում եմ ճիշտ ասեք, Հայկո Մկո զույգի մեջ ով էր ավելի շատ ապահովում հաջողությունը, Հայկոն թե Մկոն։ Շնորհակալություն։ Ուրեմն, մեր զույգը բավականին երկար այդպես ստեղծագործեց ու ինչն էր հաջողությունը, որ ամեն մեկս գիտեր, թե ինչի համար է պատասխանատու։ Հայկը ավելի շատ կազմակերպչական հարցերում էր հմուտ ու ապահովում էր այդ աշխատանքները, ես ավելի շատ տարբեր դերեր էի խաղում ու ապահովում էի այդ մասը, ու այդպես այդ տանդեմը երկար տարիներ կյանք ունեցավ ու հաջողությունը այն էր, որ մենք գիտենք ինչ ենք անում, ուր ենք գնում, ամենասկզբից որոշել ենք, որ մեկ տարի պետք է լինի կարգին հաղորդումը, բայց տևեց 8 տարի, այսինքն մենք քամել ենք մաքսիմալ այդ նախագծից, ինչքան որ հնարավոր է, հասանք նրան, որ արդեն անեկդոտ չկար նկարահանելու, որ կարդում էինք արդեն այդ անեկդոտները, ամեն ինչ նկարել էինք, հազարից ավել պատմություն, դրանից հետո որոշվեց արդեն կարգին սերիալը սկսել, որը որ արդեն այլ էր իր ժանրով, բնույթով, այդտեղ էլ մենք յուրաքանչյուրս մեր աշխատանքն է ապահովել, դրա համար էլ այդքան երկար լավ ու մինչև հիմա դիտվող նախագծեր ենք միասին արել, այո։ Դուք ինչու կարգին հաղորդման մեջ կանացի դեր չեք խաղում, ավելի շատ տղամարդկանց հիշեցնող տատիկների եք մարմնավորում։
տղամարդու էի նման, տղամար, չէ, դե կանացի դերերը ավելի ինձ մոտ չեն ստացում, որովհետև իմ ձեռքերը այդպես նրբություն չունեն այդքան, բայց խաղացել եմ, օրինակ շատ գրադարանավարուհի կար, որ դա եմ խաղացել, հետո քանի անգամ տատիներ եմ խաղացել ավելի շատ. Դե նորից եմ ասում, ամեն մեկս անում էր այն, ու արդեն մի քիչ արդեն, որ ժամանակ անցավ, չենք էլ քննարկում, ով ինչ է խաղալու. Եթե պարզապես այդ նույն հաղորդման մեջ կրկնվում էր, օրինակ, ես խաղում էի գյուղացի ու հաջորդը պետք է նորից գյուղացի խաղա, այդ գյուղացին խաղում էր հայկը. Բայց կանանց դերերը հիմնականում հայկն էր փայլուն կերպով կատարում, բոլորս դա լավ գիտենք, ես էլ անում էի այն դերերը, որը որ ինձ մոտ էր ավելի լավ ստացվում. Շնորհակալություն։ Վերջ, հարցեր տալու ժամանակը սպառված է, շնորհակալություն բոլորին, շատ հետաքրքիր էր ձեր հարցու պատասխանին հետևել կողքից, հետաքրքիր հարցեր հնչեցին ոչ պակաս հետաքրքիր պատասխաններով, շատ հետաքրքիր բացահայտումներ եղան այսօր, այժմ երբ բոլոր հարցերը ուղղված են և բոլոր պատասխանները տրված, խնդրում եմ, ընտրեք այսօրվա հնչած ձեր կարծիքով լավագույն հարցը և հարցի հեղինակին հանձնեք մրցանակը։ Ըստ իս լավագույն հարցը Շեքսպիրի դերերից որ դերը կուզենայի խաղալ, դա դերողություն եմ խնդրում ձեր անունը Էլինա, Էլինային եմ ուզում հանձնել այս հրաշալի գիրքը Ջեք Լոնդոնի Մարտին Իդենը և այս կոմիքսների թողարկումը, շնորհակալություն, շատ ուրախացա հարցի համար, այդպես, շնորհակալ եմ։ Այսօր հազար ու մի հարցի պատասխանեց սիրված դերասան Մկրտիչ Արզումանյանը, Մկոն, քչախոս, համեստ, հարցազրույցներ չսիրող Մկոյին այսքան խոսեցնել կարծում եմ դեռ ոչ մեկին չէր հաջողվել։ Շնորհակալություն բոլորին, Մկո, մի քանի վայրկյանից կհանդիպենք այնտեղ, որտեղից այսօր սկսվեց մեր հարց ու պատասխան։ Շնորհակալություն։ Մկո, գոհ եք, որ ամեն ինչ վերջացավ։ Երեխաները կարծես այնքան էլ գոհ են, քանի որ դեռ շատ հարցեր ունեին ձեզ տալու։ Առհասարակ հուսափում եմ հարցազրույցներից այս ձևաչափի հաղորդումներից, բայց քանի որ շփումը երեխաների հետ է, այդ առիթները աշխատում եմ բաց չթողնել, որովհետև նաև ինչ-որ բան տանում եմ ինձ հետ, իրենցից շատ բան եմ սովորում, չէ, շուտ վերջացավ։ Հնչեցին հարցեր, որոնց դժվարությամբ պատասխանեցիք։ Այո, իհարկե, հնչեցին, շատ հետաքրքիր հարցեր հնչեցին, միշտ շատ բաներ հիշեցի ինձ հետ կապված, որը տեղի ունեցել մանուկ հասակում, պես հետաքրքիր զրույց էր շատ։ Ասում են, երեխաների խելացիության մասին վկայում են այն հարցերը, որ նրանք ուղում են մեծերին։ Ըստ հնչած հարցերի, որքան խելացի հետաքրքիր և ոչ պակաս կարևոր է հումորով սերունդ է մեծանում։ Ձեր կարծիքը։ Կարծում եմ, որ եթե մարդը հումոր չունի, այդ մարդուց ամեն ինչ կարելի է սպասել։ Այսօր հազար ու մի հարցի հյուրն էր դերասան, հումորիստ Մկրտիչ Արզումանյանը, մեր սիրելի Մկոն։ Մկոն չի սիրում հարցազրույցներ տալ, բայց մեզ չմերժեց, որովհետև չի կարելի երեխաների հարցերը թողնել անպատասխան։ Շնորհակալություն։ Դե, երեխաներ, ինչ տպավորություններ ստացաք այսօրվա հանդիպումից։ Եկավ այն պահը, երբ հարց տվողից վերածվելու եք կարծիք հայտնողի։ Լսում եմ ձեր կարծիքները այսօրվա հանդիպման մասին։ Մկոն անկեղծ էր իր պատասխաններում։ Որտեղ երևաց այդ անկեղծությունը։ Ինձ թվում է, որ Մկրտիչ Արզումանյանը շատ անկեղծ էր, քանի որ ինքը փորձեց բոլոր երեխաների հարցերին պատասխանել։ Մկրտիչ Արզումանյանի ժպիտը խոսում էր իր անկեղծության մասին։ Կարծում եմ, պարոն Արզումանյանը դժվար թե ինչ-որ թաքցնելու բան ունենար, հետևաբար իմ կարծիքով լիովին անկեղծ էր։ Ես կարծում եմ, որ բավականաչափ անկեղծ էր, քանի որ յուրաքանչյուր հարցին պատասխաններից խորհում էր ու չէր ասում առաջին մտքին եկածը, այսինքն փորձում էր վերհիշել դեպքեր, որոնք իրական են և կարող են հետաքրքրել մեզ։ Իմ կարծիքով անկեղծ չէր, քանի որ շատ դժվարությամբ էր հարցերին պատասխանում և երեխաներին չէր նայում,
հարցերին պատասխանելուց։ Իմ կարծիքով Մկրտիչ Արզումանյանը անկեղծ էր, որովհետև եթե նա ինչ-որ մի հարցում էս այդ անկեղծ չլիներ, մենք հաստատ կզգայինք։ Իմ կարծիքով նա շատ անկեղծ էր եւ ավելացնեմ, որ նա շատ դրական մարդ է։ Ինձ թվում է անկեղծ էր, որովհետև հարցերին պատասխանում էր անմիջականորեն ու հարցեր եղան, որ չէր կարողանում միանգամից պատասխանել, որովհետև ինքն էլ նշեց, որ չի սիրում հարցազրույցներ։ Այսօրվա հազարումի հարցն ավարտվեց։ Մեզ մոտ չխոսել չի կարելի։ Եթե երեխաներն ունեն հարցեր, ապա այդ հարցերը պետք է ստանան պատասխաններ։ Հազարումի հարցը դեռ կարելի է հնչեցնել, բայց դա արդեն մյուս անգամ։ Հանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։